Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերի մշակման, կազման ու հաստատման աշխատանքները համակարգում է Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժինը։ Մարզային զարգացման ծրագրերի մշակման մասնակցային գործընթացը հրապարակայնությունն ու գերակայությունների սահմանման թափանցիկությունը դարձյալ ապահովվում է հենց այդ բաժնի կողմից։ Մարզպետի և աշխատակազմի ղեկավարի մոտ զարգացման ծրագրերի վերաբերյալ անցկացվող խորհրդակցությունների ու հանդիպումների կազմակերպման աշխատանքները ապահովում է նաև համագործակցությունը մարզային նշանակության նպատակային ծրագրեր իրականացնող պետական, միջազգային և այլ դոնոր կազմակերպությունների ու ծրագրերի հետ։ Զարգացման ծրագրերի և վերլուծության բաժինն արդեն 5 տարի է, ինչ ղեկավարում է Հասմիկ Մկրտչյանը։ Բաժինն ունի 4 աշխատակից, 2 գլխավոր մասնակետ, 2 առաջատար մասնակետ, որից մեկի պաշտոնը թափուր է և 1 բաժնի պետ։ Ապահովում է ոլորտին վերաբերող տեղեկատվական հոսքերի կառավարումը համայնքներից, հասարակական ու մասնագիտական կառույցներից ստանում է նաև անհրաժեշտ տեղեկատվություն նրանց կողմից իրականացվող ծրագրերի մասին։ Համակարգում է ինֆորմացիոն տեղեկատվական նոր համակարգերի մշակում ու ապահովում դրանց ներդրումը աշխատակազմում։ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքէջը սպասարկվում և լուսաբանվում է իր բոլոր ճյուղերով ու ծրագրերով, իր բոլոր գործառույթներով հենց այս բաժնի կողմից։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետը նշում է, որ մարզպետարանն իդեմս մարզի ղեկավարի կարևորում է ինչպես արտաքին կապերի, միջազգային կառույցների հետ ակտիվ համագործակցությունը մարզի զարգացման համար, այնպես էլ տեղի կառույցների ու կազմակերպությունների հետ սերտ համագործակցությունը, իշխան դարձյալ մարզի զարգացման։ Այս մասին նաև տարեկան հաշվետվության մանրամասն զեկուցվեց բաժնի պետի կողմից։ Միջազգային համագործակցության շրջանակներում մարզում շուրջ 40 կազմակերպություն տարբեր բնագավառներում իրականացրել է բազմաբնույթ ծրագրեր, որոնցից հիշատակ ակելի են Հայաստանի մանուկներ հիմնադրամի 53.2 միլիոն դրամի ներդրումը, World Vision International-ի կողմից 181.7 միլիոն դրամ, Դիակոնիայի շուրջ 67 միլիոն դրամ, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ծրագիրն էլ կազմել է 161.6 միլիոն դրամ։ Հասմիկ Մկրտչյանի տեղեկացմամբ մարզային զարգացման ծրագրի հաշվետու տարում պլանավորվել է 36.2 միլիարդ դրամի ծրագիր։ Այժմ աշխատանքներ են տարվում Լոռու մարզի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական մշակման ուղղությամբ։ Ռազմավարության նպատակն է եղել մշակել մեկ փաստաթուղթ, որը համահունչ է կառավարության 16-25 թվականների տարածքային զարգացման ռազմավարության ծրագրին և պետք է բխի մարզերի զարգացման առաջնահերթություններից և հնարավորություններից։
բարձրացնելով մարզերի մրցունակությունը, գործողությունները նպատակալուելու արտագաղթի կրճատմանը, նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Հայաստանի Հանրապետության համախառն ներքին արդյունքը 2015 թվականին կազմել է ավելի քան 5 տրիլիոն դրամ, նույն ժամանակահատվածում լոռու մարզում կազմել է 237 միլիարդ դրամ, աճ 2009-ի համաձայնությամբ 204.7%-ը։ Լոռու մարզում գրանցված ձեռնարկությունների թիվ 2016-ին եղել է 18,000, որից գործողը 495-ը արդյունաբերության ոլորտում, խոշոր ձեռնարկությունները 9 են։ Վերլուծում է կատարվել 157 ձեռնարկությունների կտրվածքով։ 2016 թվականի 9 ամսում մարզի արդյունաբերական ձեռնարկությունների կողմից թողարկված արտադրանքի ծավալը ընթացիկ գներով կազմել է 95.9 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի 89.7 միլիարդ դրամի դիմաց։ Արդյունաբերական արտադրանքի ծավալի աճը կազմել է 113%։ Տեսակարար կշիռը Հանրապետության արդյունաբերական արտադրանքի ընդհանուր ծավալում 9.3%։ Արտադրության ծավալի աճ են ունեցել թեթև մեքենաշինական փայտամշակման արդյունաբերությունները, նվազել է քիմիական սննդի արդյունաբերությունները, մետալուրգիան և այլ ճյուղերը։ Արտադրական անձնակազմի միջին ցակային թվականակը մարզում կազմել է 6880 մարդ։ 2015-ին նույն ժամանակաշրջանի աշխատողների թիվը նվազել է 13.4%-ով։ Կարևոր է եղել նաև փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացումը մարզում։ 14 ներդրումային ծրագրերի մշակում, ներդրումային ծրագրերի բազայի ստեղծում, համագործակցություն փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի հետ, համագործակցություն Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի հետ և այլ կառույցների։ Նորագույն տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ մարզի ծրագրերի զարգացման ու վերլուծության բաժինի տարեկան հաշվետվությամբ ընդգծում են նաև այս ոլորտը։ Մեզ համար այս ոլորտը նախորդ տարի շատ հաջողակ է եղել։ Նախագահի Հանրապետության նախագահի անմիջական հաստատության բացվեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, ամբողջ ծրագրային արժեքը դա 6 միլիոն դոլար է։ Այդ ու և շինարարությունը և հետագա վերազինման աշխատանքների համար 16 թվականի կենտրոնի կողմից կազմակերպել են մասնագիտական դասընթացներ և սեմինարներ շուրջ 2000 աշակերտի ուսանողների և մասնագետների համար։ Ձեռնարկության զարգացման նպատակով շարունակական աշխատանքներ են իրականացվել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ուսանողների, ՆՀՊՃՀ Վանաձորի մասնաճյուղի և Վանաձորի պետական համալսարանի ուսանողների դասախոսների հետ։ 2015-ին մեկնարկեց Հայաստանի Մանուկներ հիմնադրամի կողմից նախաձեռված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքները։ 2016 թվականին միայն կրթական ոլորտում ներդրումները կազմել է 39.6 միլիոն դրամ։ Մարզպետի անմիջական նախաձեռնության մարզում մեկնարկեց Smart դասասենյակների ստեղծման աշխատանքները։ Առայժմ աշխատանքներ են տարվում մարզի 12 դպրոցներում կենտրոններ ստեղծելու ուղղությամբ, սակայն 2017-ին դպրոցների թիվը կավելանա։ Ինչ վերաբերում է զբոսաշրջությանը, 2014-ի դրությամբ զբոսաշրջիկների թիվը աճել է 3 անգամ։ 2016-ին Լոռիում եղել է շուրջ 90,000 զբոսաշրջիկ։ 2017-ի անելիքների թվում էլ մարզի ղեկավարը հանձնարարեց կարևորել 2017-25 թվականների մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրում նախանշված բոլոր բնագծերի իրականացումը։ Իսկ Լոռու մարզը ունի բոլոր հնարավորությունները, որպես այդ մասնագետներին պատրաստի։ Բոլոր հնարավորությունները, եթե այսօր չունի, այս տարվա վերջին ամբողջական է ունենալ։ Դրա համար մեզի չանդրաժեշտ, մեզ անդրաժեշտ է, որ դպրոցները դարձնենք դարբնոց և մենք տետ է ոլորդի մասնագետներ պատրաստենք մեր գործընկերների հետ միասին, ովքեր իրականում ես պրոցեսի մեջ անընդհատ մեզ հետ են, գործընկերների հետ միասին մենք մասնագետներ պատրաստենք և այդ ժամանակ մենք կարող ենք վստահ ասել, որ այն ինչ մենք մտածում ենք Smart Mars գաղափարի մասին իրականություն են դարձել։ Ես համոզված եմ, որ մի 3 տարի հետո, շատ չէ, 3-5 տարի հետո մենք ճիշտ ուղու վրա ենք և 3-5 տարի հետո մենք արդյունքները անպայման տեսնենք։ Հաշվետվությունը մարզի ղեկավարի կողմից գնահատվեց բավարար։